Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Իս պաշտոնական Բաքուն հակառակ ուղղությամբ է շարժվում, պնդելով, որ Լեռնային Ղարաբաղ չկա։ Նաև այս է պատճառը, որ Ադրբեջանի պաշտոնական շրջանակները բավական ագրեսիվ են արձագանքում բոլոր այն դեպքերին, երբ միջազգային հանրությունը օգտագործում է Լեռնային Ղարաբաղ անվանումը։ Այս անվանման օգտագործումը, սակայն, միանշանակ և աներկբա լեգիտիմ է, տրամաբանական, այլոց թվում նաև այն պատճառով, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ հստակ արձանագրված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության եզրույթները։ Այդ հայտարարության տակ դրված է նաև Ադրբեջանի նախագահի ստորագրությունը։ Եվ ի դեպ, այն, որ Ադրբեջանը որդեգրել և իրականացնում է Լեռնային Ղարաբաղն առանց հայերի քաղաքականություն, հիմնավորվում է նաև նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կամայական մեկնաբանություններով։ Այդպիսին են օրինակ Ադրբեջանի շարունակական պնդումները, թե նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունով արձանագրվել է պաշտպանության բանակը Լեռնային Ղարաբաղից դուրս բերելու պարտավորություն։ Սա առավել քան կամայական մեկնաբանություն է, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ նշված է, թե որտեղից պետք է դուրս գան հայկական ստորաբաժանումները և որտեղ պետք է մնան։ Ասեմ նաև, որ հենց Ադրբեջանի նախագահի ավելի վաղ արած հայտարարություններն են վկայում այն մասին, որ Ադրբեջանի առաջ քաշած այս դրույթը մտածածին է։ 2021 թվականի նոյեմբերի 26-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ տեղի ունեցած մեր Եռակողմ հանդիպմանը, նա ինքը հրապարակային հայտարարել է, այսինքն Ադրբեջանի նախագահ, թե 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության բոլոր դրույթները գործնականում իրագործված են, բացառությամբ կոմունիկացիաների բացման կետի։ Ընդգծեմ, որ մեր տեսանկյունից և ակնհայտորեն, մինչև օրս ամբողջությամբ իրականացված չէ նաև ռազմագերիներին, պատանդներին, այլ պահվող անձանց վերադարձնելու մասին դրույթը, ինչի շուրջ աշխատանքները մենք իհարկե շարունակում ենք։ Բայց պիտի արձանագրենք, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի դուրս բերումը նշանակում է Լեռնային Ղարաբաղից հայերի դուրս բերում, և ըստ էության այս պահանջն է, որ Ադրբեջանը ձևակերպում է։ Սրանով է նաև հիմնավորվում Լեռնային Ղարաբաղը հայկական ամեն ինչից, այդ թվում հազարամյա եկեղեցիներից, խաչքարներից, գրառումներից ազատելու Ադրբեջանի քաղաքականությունը։ Եվ փարուխի իրադարձություններն են հիմնավորում, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պաշտպանվելու կարիք ունի, այլապես կդառնա ցեղասպանության զոհ։ Նախկինում մենք առաջարկել ենք լուծումներ, որոնք կնվազեցնեին կամ կբացառեին նման կոնֆլիկտային իրավիճակը և կլուծեն ռազմականացված շփման գծի հարցը։ Նկատի ունեմ փարուխի հետ կապված իրադարձությունները։ Առաջարկի էությունը հետևյալն է. արձանագրել, ֆիքսել շփման գիծը Լեռնային Ղարաբաղում, արձանագրել կողմերի պարտավորությունը չհատել այդ շփման գիծը, գծի երկայնքով հանել բոլոր մարտական հենակետերը, ստեղծել դեմիլիտարիզացված գոտի և պայմանավորվածությունների կատարումը ամրացնել կոնկրետ երաշխիքներով։ Այս առաջարկությունը չի ընդունվել, բայց երաշխիքների արդիականությունը ակնհայտ է հատկապես հիմա։ Պիտի տեղեկացնեմ, որ փարուխի ճգնաժամը ստեյության ծագել է պայմանավորվածությունների խախտման արդյունքում։ Տարածաշրջանում լաղերվող իրադրությունը թուլացնելու համար ձեռք էր բերել պայմանավորվածություն փարուխ հրամորդ հատվածից մի շարք դիրքեր հայելային կերպով հանելու վերաբերյալ, և այս պայմանավորվածությունը պիտի երաշխավորեր Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը։ Հայկական մի քանի դիրքեր ետ են քաշվել, Ռուսաստանի խաղաղապահները տեղակայվել են նշված հատվածում, սակայն նրանց աչքի առաջ ադրբեջանցիները ներխուժել են խաղաղապահների պատասխանատվության գոտի։ Մենք ցավով ենք արձանագրում սա և այն, որ չնայած Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, ՄԱԿ-ի հստակ հայտարարություններին,
Ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի այսօրվա դրությամբ շարունակվում է։ Մենք ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի